Շնորհակալություն, ազգային ժողովի նիստը մեծ արգոն նախագահող, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Մանուկյան, ես նույնպես գիտեմ, որ ձեր ամենաչսիրած բանը երևի թե թեմատիկ քննարկումներից շեղվելն է, բայց դուք էլ ինձ գիտեք ու այստեղ վերջին օրերին հնչած տարատեսակ ելույթներին չանդրադառնալ չէի կարող, հատկապես նաև այսօրվա քննարկման կարելի ասել առանց կդարձած Էլինար Վարդանյանի տված հարցին։ Տկին Վարդանյան, հատուկ ձեզ համար, այս նկարում Հակոբ Հակոբյանն է, ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի հանրապետական կուսակցությունից։ Այս նկարում Խոսրով Հարությունյանն է, նույնպես հանրապետական խմբակցությունից պատգամավոր, երկար տարիներ նաև այլ բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած։ Այն արտահայտությունը, որ դուք վերագրեցիք մեզ, միսը թանկա թող կարտոֆիլ ուտեն, ձուլվել, ծնվել, երկնվել է տիկին Վարդանյան այս երկու շատ հարգելի անձանց ձեռամբ։ Այս երկու անձիկ, եթե թույլ կտաք շարունակել այս փոքրիկ պատմաքաղաքական էքսկուրսը, ներկայացրել են այդ պահի դրությամբ, այդ հայտարարությունը երկնելու պահի դրությամբ, ահա այս մարդու Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի քաղաքական հենարանը, նրա քաղաքական թիմը։ Բայց մի աստիճանել ավելի խորանամ այս շատ փոքրիկ ու շատ հակիրճ ձեր թույլտվությամբ իհարկե պատմաքաղաքական էքսկուրսում, Սերժ Սարգսյանն էլ իր հերթին հանդիսանում է այս մարդու Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի իրավահաջորդը, ընտրված իրավահաջորդը։ Հասկանում եք, այդ կարտոֆիլը, միսը թանկա, կարտոֆիլ կերեք արտահայտությունը չի երկնվել հենց այդ երկու հարցազրույցների ընթացքում, չի երկնվել Խոսրով Հարությունյանի և Հակոբ Հակոբյանի այդ երկու հարցազրույցների ընթացքում։ Դա այսպես Ռոբերտ Քոչարյանի գծից, Ռոբերտ Քոչարյանից սկսած, միջև հենց այդ 2017 թվականի այդ չարաբաստիկ հարցազրույցը պարոն Հակոբ Հակոբյանի եղել է Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունների վարած քաղաքական գիծը, որովհետև այո, ժողովուրդը պիտի ուտեր կարտոֆիլ ու միս չուտեր, որպեսի շատերը Կիպրոսում օֆշորներ ունենային։ Կիպրոսը ասեցի, հիշեցի, պարոն Մանուկյան, ասում էիք, Կիպրոսում ձեր ընկերներն էին և դուք հպարտ էիք, որ այդ 4-5 հոգին եկել էին ու ինչ-որ արտահայտություններ էին անում։ Ինչպես գիտեք, պաշտոնական այցով Կիպրոսում էին գտնվում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորությամբ, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ներկայացնեմ, որ այնտեղ մի 4-5 հոգի մոտավորապես եկել էին և ամբողջ Կիպրոսի հայության անունից ինչ-որ հայտարարություններ էին անում, հետո ծիծաղելով գնացին 5 րոպե հետո, դրան հաջորդեց Կիպրոսի հայ համայնքի, Կիպրոսի զորավոր հայ համայնքի հայտարարությունների շարանը, կարելի է ասել, այդ 4-5 հոգի արկածախնդիրների, գործողությունների կապակցությամբ։ Եվ Կիպրոսի հայ համայնքը նշեց, որ իրենց անունից խոսել չի կարելի, պարոն Մանուկյան։ Իսկ ինչ վերաբերվում է այստեղ նաև Կիպրոսում հնչող այդ տարատեսակ մեղադրանքներին ու վիրավորանքներին, ընկերներ, ես ուզում եմ մի բան ֆիքսել։ Եթե ձեզ թվում է, թե ձեր ամենօրյա խոսույթը պիտի լինի վիրավորանքը արմեզ, ես ձեզ վստահեցնում եմ, վիրավորանքի ու վիրավորանքին հաջորդած հնարավոր բոլոր գործողությունների փուլում ես վստահաբար չեմ զիջում ձեզնից յուրաքանչյուրին։ Եվ գուցե մի քանիսին միասին վերցրած, ընդհանրապես չեմ զիջում, բայց ես կարծում եմ, որ քաղաքական խոսույթը Հայաստանում պիտի ավելի բարձր լինի դրանից, որովհետև եթե մենք գանք կանգնենք էստեղ ու իրար ասենք թուրք ու դավաճան, գուցե իմ ձայնը շատ ավելի բարձր լինի ու շատ ավելի հիմնավոր լինի, որովհետև երբ ասում եք Արցախը ուրանալը դավաճանություն է, շատ բարի, բայց եկեք ֆիքսենք, թե կոնկրետ ինչն է համարվում Արցախի ուրացում, կոնկրետ որ գործողությունից անդին է տվյալ մարդը արդեն Արցախը ուրացող,
Ես ունեմ դրա իմ պատասխանները։ Օրինակ ընտրակաշարք բաժանողը։ Բոլոր ընտրակաշարք բաժանած մարդիկ ուրացել են Արցախը, պարոն Մանուկյան, համաձայնեք այս մտքի հետ, թե ոչ։ Բոլոր քաղաքական ուժերը, որոնք երբևէ իշխանության են եկել կամ խորհրդարանում են հայտնվել ընտրակաշարքի բերումով, ուրացել են Արցախը, համաձայնեք, թե ոչ, պարոն Մանուկյան։ Բոլոր այն մարդիկ, ովքեր թաթախված են եղել պետական համակարգում կոռուպցիայի մեջ, ուրացել են Արցախը, համաձայնեք, թե ոչ, պարոն Մանուկյան։ Բոլոր այն մարդիկ, ովքեր գողացել են մանկատան երեխաների համար նախատեսված տների գումարները, զինծառայողների տարիների ծառայության բերումով նրանց հասանելիք բնակարանների գումարները, հասարակ, ամենահասարակ բանն եմ ասում, զինվորին հասանելիք այդ մայկա կոչեցյալը, ծելնյաշկա կոչեցյալը, նրանք բոլորը ուրացել են Արցախը։ Ես ավելին ասեմ, Արցախի ուրացումը ոչ միայն դավաճանություն է, այլ Արցախի ուրացումը նաև Հայաստանի ուրացում է։ Բայց մի կարևոր փաստ կա, Արցախը, երբ որ դառնում է ընդամենը վահան, որից անդին չի երևում այն կեղտը, այն նողկալի գործողությունները, որոնք կատարվում են միայն ու բացառապես սեփական գրպանի հարստացման ու հաստացման ու մեծացման ուղղությամբ, դա ավելի մեծ ուրացում է, որովհետև տարիներ շարունակ ժողովրդին կանգնել ու ասել, մենք վատ ենք ապրում, որպեսի Արցախը պահենք, այնինչ իրականում վատ ապրում էր ժողովուրդը, Տիկին Վարդանյան, ինչպես արդեն ասեցի, ժողովուրդը միս չէր ուտում, կարտոֆիլ էր ուտում, որ իր պատկերացմամբ Արցախը պահվի, այնինչ, լրեք խնդրում եմ, այնինչ Արցախը պահելու փոխարեն մարդիկ հարստանում էին, մարդիկ տարբեր օֆշորներում ամենատարբեր չափերի գումարներ էին ունենում, չգիտես էլ թե ոնց, երբ պարոն Վարդևանյանը այստեղ ասում է, ձեր խոսույթը համընկնում է Ալիևի խոսույթի հետ, պարոն Վարդևանյան, ձեր առաջնորդի քաղաքական հենարաններից մեկի օֆշորն է համընկնում Ալիևի հետ, կներեք, իհարկե, հազար ներողություն, ռևանշիստական ուժեր ձևակերպումը Հայաստանի ներքաղաքական կյանքում տրվել է շատ ավելի վաղուց, քան տեղի է ունեցել 44-օրյա պատերազմը, ու հետևաբար Ալիևի խոսույթում հայտնվել է ռևանշիզմ բառը, շատ ներողություն այս կապակցությամբ։ Ինչևէ, ես կոչ եմ անում բոլորիս մնալ կոռեկտության սահմաններում ու կապչունի այս ամբյունից ելույթ ունենալիս, թե հարցազրույցների ընթացքում, որովհետև նորից եմ ասում, մի անգամ կարծես թե ականատեսը եղանք, բայց կարծում եմ կարիքը կա հիշեցնելու, որ երբ չափն անցնում են շատ հաճախ, պատասխանը կարող է ասիմետրիկ լինել, և հաճախ ողջույններ հորջորջացողը, օրինակ դրանից հետո կարող է միաուից այն կողմ ոչինչ չասել։ Շնորհակալություն։